Այսօր պիտի խոսենք հավատքի ուժի մասին դժգարություններու եւ փորձություններու մեջ եւ սա պիտի առնենք Բողոս Արաքյալի կյանքեն։ Երբ կարդանք Բողոս Արաքյալի կյանքը սիրեիներ, կտեսնենք, որ ցավը շատ խորն էր իր ներսիտին։ Բողոսը գսկար խոցը, գսկար իր ցավը, բայց գխոնարվեր իր Աստծո առջև գոդրված և խոնարված։ Անոր գհասներ շնոր և գտվար սիրեներս, որ ձարան ավելի ապահով գլա, երբ գոդրված է։ Գտված է, որ ձարան գբահբանվի պարսության մեջ, երբ գկտնվի ջնշվածության հադագը։ Սա գարձես Աստուծո իմաստությունն է, իր ձարաներուն հաջողակ դարձնելու, անոնց գոդրվածության միջոցով։ Ինչ որ մեկ անգամ ասավ, որոշ մարդիկ գմերնին գոդրված սրդով, բայց գտվա, որ Աստուծո ձարան պետք է ապրի գոդրված սրդով բարձության մեջ հաջողակ մնալու համար։ Գտվա, որ Բողոսի սրդի գոդրվածությունը խոր փոս էր փորած իր ներսիտին, շնորհքը ավելի շատ հեղելու համար, որը գիլեցներ անոր և գտարցներ ավելի խոնար և ավելի գախված իր Աստուծո մե, և ավելի սպասող Սուրբ Հոգի ուժին։ Եվ այս խոնարության և խորը վիճակի մեջ, որը պատճառված էր հավատացյալներու նախանցեն, երկու մեծ ուժեր կգործեին անոր համար։ Հիսուս Քրիստոսի Հոգիի օժանդակությունը և շուրջը գտնվող հավատացյալներու միջնորդությունը։ Եվ գսեր, քանզ ես գիտեմ, որ սա պիտի վերածվի ինձի համար փորձության, ձեր աղոթքով և Հիսուս Քրիստոսի Հոգիի օժանդակությամբ։ Բողոս Արաքյալի սկացած ցավը ուներ ավելի մեծ նվադակ։ Գոդրված սիրտը պարզապես բդղապեր հող է շնորհքը աճելու համար։ Թուլության բահերուն, երբ մարդը գոդրվի Աստծո առջև, այնտեղ նա գտնե աննկարագրելի ուժ։ Այդ ուժը չի կար անցեմը, այլ Աստծո Հոգին, որը գործե անոր մեջ։ Հիսուս Քրիստոսի Հոգիի ուժը ոչ միայն մխիտարություն է, այլ իրական և շոշափելի աջակցություն, որու վրա ձարան գրնա հենվիլ դժվար բահերուն։ Միևնույն ժամանակ մենք չպետք է մոռնանք, որ Բողոսի շուրջը գտնվող հավատացյալները նաև թեր ունեին։ Անոնց աղոթքները և միջնորդությունը ուժեղ հոգևոր աջակցության ցանց էին և ցանցը կգազմեին անոր շուրջը։ Աղոտքը սիրեիներ պարզապես խոսքեր չեն, այլ ուժ, որ գործե քաղտնի, կբարձրացնե Աստուծո ձարան և գաչակցի անոր առաքելությանը։ Հավատացյալները, որոնք գաղոթեին Բողոսի համար, ուղագիորեն գնպաստեին անոր փրկությանը և ուժեղացմանը։ Աստուծո գոդրված ձարայի կյանքը գենտանի վկայություն է Աստուծո իմաստության մասին։ Նա գոգտակործե գոդրվածությունը իր ձարաներուն ավելի մեծ գործերու պատրաստելու համար։ Գոդրված սիրտը այն սիրտն է, որը գրնա խոնարությամբ սկալ ուրիշներու գարիքները և դառնալ արդյունավետ գործիք Աստուծո ձեռքի մեջ։ Աստծո ծառայելու իրական հաջողությունը չի չափվիր երկրային պարքերով, աթոռներով, քավազաններով, այլ Աստծո վրա հենվելու և անոր առջև թափանցիկ ըլլալու չափով։ Բողոս Արաքյալը իր փորձառության միջոցով մեզ տանգ տասմը գսորվեցնե։
ցավն ու գոդրված սիրտը գրնան շնորհքի ուժի աղբյուր ըլլալ։ Եվ այս կերպ ձարան գտարնա ամբողջ հովին ապահով։ Ոչ թե որովհետև ձեր ձե խնդիրներ են, այլ որովհետև արմադացած է Աստծո սիրո մեջ և հենված Սուրբ Հոգի վրա։ Ի վերջո, Պողոսը ցույց կտա, որ դեպի բարձրության տանող ճանապարհը գանցնի հադագով, և Աստծո ուժը գերևա մեր ամենաթույլ պահերում։ Աստծո ուժը գերևա մեր ամենաթույլ պահերում, գոդրված սիրտը գտարնա ընդունման և սիրո անսպար աղբյուր։ Պողոսի սրտի ցավը, անորդարաբանքները, պայքարները չեն եղած իզուր, այլ բոլորովին հագարակը։ Անոնք եղած են Աստծո մեծության և շնորհքի հայտնության համար։ Գոդրված սրտեն սիրեիներ գսերմնավորվին գյանքի նոր արմատներ, որոնք գծարայեն ոչ միայն անցին, այլ բոլոր անոնց, որոնց նա գծարայե։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել այն հանգամանքին, որ Պողոսը իր յանքի ամենաձանր բահերուն չէ գործընծուցած հավատքը, այլ ավելացուցած է զայն։ Իր փորձությունները անոր դված են ավելի մեծ ուժ և հավատք շարունակելու իր առաքելությունը։ Իրական դժվարություններու և փորձություններու միջով անցնելով, Աստուծո ներկայությունը այդ պահին առավել տեսանելի և սկալի դարձած է, և նույնպես մեզ, երբ մեր սեպական ուժերը գբաքսին, Աստուծո ուժը գերևի։ Յանքի մեջ հաջող կան պահեր, երբ կտվա թե ամեն ինչ կգործընցնենք, բայց դա է այն պահը, երբ Աստված գործե ամենաշատը։ Գոդրված սրտով մարդը ունի առանց նահատուկ սկացմունքային խորը մագարտակ, որը թույլ կտա անոր ավելի շատ հասկանալ և ընկալել մույսներու ցավը։ Այդ սկացողությունը զինք կդարձնե ավելի կտասիրտ և մարդասիրական, թույլ դարով անոր ըլլալու Աստծո սիրո և գարեկցանքի գենտանի մարմնացումը։ Պողոսի համար խոնարհության և գոդրվածության այդ պահերը վերածվեցան հնարավորության Աստծո մեծությունը ցուցադրելու։ Որպես իսկական հոգևոր առաջնորդ, նա իր դարավանքներու միջոցով դվավ հավատացյալներուն իսկական օրինակ, թե ինչպես պետք է հավատար մորեն հիմնվիլ Աստծո վրա անգախ ամեն ինչը։ Իր դարավանքներով նա ոչ միայն հաստատեց իր հավատքը, այլ նաև կաչալերեց մույսներուն իրենց դժվարություններու միջոցով անցած ժամանակ։ Սիրեիներ, մենք պետք է հիշենք և չմոռնանք, որ գյանքը լեցված է թե ուրախության, թե ցավի բահերով, և այդ ցավի բահերուն է, որ մենք գտարնանք ավելի խորը, ավելի իմաստուն և ավելի մոտ Աստուծո։ Գարձեմ ձեր փորձարութենեն դուք գիտեք սա։ Պողոս հարակյալի պատմությունը մեզ գիշե, որ նույնիսկ ամենախոր ցավերը գրնան դառնալ մեր մեծակույն ուժի աղբյուրները, եթե մենք կարողանանք տեսնել Աստծո ցերքը մեր կյանքի մեջ։ Աստծո ճանապարհները հաճախ մեզ գտվան անհասանելի և անբացատրելի, բայց անոնց միջոցով մենք կհասկնանք, որ նա ամեն ինչ ունի իր իմաստության և պլաններու մեջ։ Պողոսի կյանքը և ծառայության միջոցով մենք կսորվինք, որ գոդրվածություն և ցավը միայն անցողիկ պահեր են, որոնք մեզ կմոտեցնեն Աստծո
և գուդան մեզ ուշ իրակորձելու մեր գոչումը և մեր ծառայությունը։ Այդպես է, որ մենք կդառնանք Աստծո կամքի կենդանի վկաները, որոնք իրենց գոդրվածության միջոցով կտեսնեն և ցույց կտան Աստծո շնորը և մեծությունը։ Պողոս Առաքյալի օրինակը այսօր էլ կարևոր ուղեցույց է մեզ համար։ Գոդրված սրտով անցնելով, մենք կսորվինք, որ ճշմարիտ ուժը չի քար մեզ մե, այլ մեր ներսիտին ապրող Աստծո հոգի են։ Դա այն ներքին ուժն է, որը մեզ գարաշնորթ է մթության միջոցով դեպի լույս, դգարության միջով դեպի ուժ և հուսահատության միջոցով դեպի հույս։ Աստծո հոգին մեզ չի լքեր միայնակ մեր պայքարի մեջ, նա պշտապես մեզ հետ է, կաչակցի, կկաչալերե, և մեզ հետ կկալե ամեն քայլափոխի։ Դա այն աննկարագրելի հարմարավետությունն է, որն ամենակարևորն է, իմանալով, որ նույնիսկ մեր ամենաթույլ պահերուն Աստված կգործե մեր մեջ։ Հավատացյալներու աղոթքները ևս անգնահատելի են այս ընթացքին։ Մեր շրջապատի հավատացյալները, որոնք աղոթեն մեզ համար, մեր աղոթքներու միջոցով կնպաստեն մեր հոգևոր վերականգնմանը և զորացմանը։ Մենք բոլորս, որպես ամբողջություն, միացած Աստծո սիրով և հոգիով, և այդ ամբողջությունը մեզ կդարձնե անխորդագելի։ Պողոս Առաքյալի փորձառությունները մեզ գիշեցնեն, որ հաջող մեր մեծակույն հաղթանակները գուքան մեր ամենամեծ բարդություններեն հետո։ Երբ կտվա, դե գործընծուցած ենք ամեն ինչ, այդ պահին Աստված մեզ նոր կյանք կտա, նոր ուժ, նոր հույս, մեր գոդրվածության միջոցով Աստված կգարուցե մեզ, կդարձնե մեզ ավելի ուժեղ և ավելի պատրաստված ծառայելու իր նպատակներուն և ոչ թե մեր։ Այսօր, սիրելիներ, ամբողջ աշխարը և մենք կանգնած ենք մեր կյանքի ամենածանր դժվարություններու առջև։ Հիշենք Պողոս Առաքյալի կյանքի դասերը։ Մեր գրնանք սկալ գոդրվածություն, դգարություն, անզորություն, բայց սա այն բանն է, երբ Աստծո շնորն ու զորությունը գրնան երևալ մեր մեջ ամենապարահեղ կերպով։ Պետք է վստահենք Աստծո, սորվինք վստահել Աստծո, հենվինք անոր ուժի վրա և հավատանք, որ մեր ցավը ունի նպատակ, մեզ դարձնելու ավելի մոտ Աստծո պատկերին։ Աստված ոչ միայն մեզ թույլ կտա անցնել փորձություններու միջոցով, այլ նաև մեզ հետ է ամեն քայլափոխի։ Նա մեզ կտա ուժ, իմաստություն և համբերություն հաղթահարելու ամեն դժվարություն։ Մեր ցավերը և գոդրվածությունները չեն եղած անիմաստ, այլ անոնք մեր հոգևոր աճի և հասունացման ուղիներ են։ Երբեք չպետք է մոռնանք, որ մեր գոդրված սրտով մենք կդառնանք ավելի գարեկցող, ավելի խոնար և ավելի սիրող։ Մեր գոդրվածության միջոցով մենք կարող ենք դառնալ Աստծո և սիրո շնորի գործիքներ, ծառայելով և օգնելով մույսներուն իրենց տարաբանքներու մեջ։ Ես չեմ մոռնար այս օրը, դգիմը մեր ունգնթիրներեն զանքեց իր դարետարցի օրը։ Զանքեց ոչ թե որպեսի շնորավորեմ իր դարետարցը, այլ զանքեց որպեսի իր դարետարցի օրվան նվերմը ընե Սուրյահայ որբ մանուկներով։ Մեծ ուրախություն էր։ Ի վերջո ինչ պետք է սորվինք,
Պետք է սորվինք, որ այս պիսով է Բողոս Արաքյալի օրինակն ու փորձառությունը մեզ գիհիշեցնեն, որ յուրաքանչյուր ցավի և գոդորվածության մեջ կա նպատակ և պլան։ Աստծո իմաստությունը կգործե մեր կյանքի ամեն մեկ բահի մեջ, դարձնելով մեզ ավելի ուժեղ, ավելի հասուն և ավելի մոտ իր սիրույն և շնորհքին։ Այս կյանքի դժվարությունները և ցավերը անցողիկ են, բայց Աստծո շնորհն ու սերը մշտական են, և առանց մեզ հետ են միշտ ամեն կայրափոխի, այժմ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ձեզ համար պատրաստած եմ մի քանի հարցեր, բայց ոչ թե պատասխաններով միասին, այլ հարցեր են, որոնց դուք պիտի պատասխանեք։ Ինչպես Բողոս Արաքյալը կհաղթահարեր իր գոդրված սրդի ցավը, և ինչպես դա գաստեր իր հավատքի վրա։ Հարց 2. Ինչու Աստված թույլ կտա իր ծարաներուն անցնել դարավանքներու միջոցով։ Հարց 3. Ինչպես հավատացյալները կամ հավատացյալներու աղոթքները գնպաստեն հոգևոր առաջնորդներուն աջակցելու և զորացնել։ Այս 3 հարցերուն պատասխանեցեք, բայց ոչ թե այստեղ, որովհետև այս մասը այսօրվա սերդողության ես պիտի գդրեմ և որպես նոր վիդեո տեղադրեմ, այնպես որ այնտեղ կարող եք պատասխանել։ Եկեք կարճ աղոթքով ավարտենք այսօրվա մեր սերդողությունը։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ով դեր Աստված, մեր սիրելի և շնորհակալության աղբյուր, այս դժվարին և ցավալի ժամանակներուն մենք ու քան քո մոտ մեր սրդերը խոնարհեցուցած և կոտրված։ Թույն կճանչնաս մեր ցավը, մեր դարաբանքները և մեր պայքարները, և մենք շնորհակալ ենք, որ դու միշտ մեր կողքին ես, մեզ աջակցելով և մեզ կաչալերով։ Ով Հայր, գաղոթենք քեզ Տեր Հիսուսի Սուրբ Հոգիի զորությամբ մեզ ուժ դուր հաղթահարելու մեր դժվարությունները, ինչպես Բողոսը կհաղթահարեր գոդրված սրդի ցավը։ Դուր մեզի քաջություն և համբերություն, որպեսի կարողանանք իմանալ, թիմանալ և շարունակել մեր հավատքի ճանապարհը, չնայած մեր շուրջը դիրող բոլոր դժվարություններուն և փորձություններուն։ Դեր, մենք կաղոթենք, որ մեր սրդերը լեցվին քո շնորհքով, որպեսի մեր գոդրած սրդերն ու հոգիները դառնան բդղապեր հող քո սիրույթ և շնորհքի։ Դեր, դուր մեզ ուժ, լալու խոնար և գախված կեզ մե, իմանալով, որ քո զորությունն է, որ մեզ գաբահով է և գարաշնորդ է։ Կաղոթենք նաև, որ մեր շրջապատի հավատացյալները, մեր հանաբազորյահած ընտանիքը, լան մեր աջակցության և քաչալերանքի աղբյուրը։ Թո անոնց աղոթքները մեզ զորացնեն և մեզ մխիթարեն, և թո մենք ըլլանք անոնց համար այդպիսի աջակցություն և սիրո աղբյուր։ Դեր, մենք գիտենք, որ մեր գոդրած սրդերը միան անցողիկ բահեր են, որոնք մեզ կմոտեցնեն քեզ և քո սիրույթ։ Թո մենք կարողանանք տեսնել քո ձեռքը,
մեր կյանքի մեջ, և գտնել հույս և ուժ շարունակելու մեր հոգևոր ճանապարհը։ Խոնարհված և հույսով լեցված կանք քո առջև ով դեր, և գաղութենք դեր Հիսուսի Քրիստոսի անունով, որ մեզ ավելի բարձր անուն չկա։ Ամեն։ Ինչպես գիտեք, վերջին երկու անգամներուն մենք մեկնաբանեցինք Նարեկացին, բայց տեսա, որ ինչ-որ շատ հետաքրքրություն չեղավ, բայց այդ չի նշանակել, որ մենք պիտի դադրեցնենք, մեր սերդողությունները պիտի շարունակենք նույն ձևով առավոտյան, դարբեր տեսակի թեմաներով, բայց ամեն օր անպայման Նարեկացի են մեկ բանը պիտի մեկնենք, բայց առանց ընդերցելու գլուխները։ Ուղղակի գլուխը պիտի եսենք և մեկնաբանենք բովանդակությունը, ովքեր Նարեկացի ունին, գրնան ամեն օր նախ գարտալ այդ գլուխը և ապա անցնել մեկնաբանություն։ Մնացեք սիրով և խաղաղությամբ, մինչ վաղը դեստվելու հույսով կողջունեմ ձեզ, և Քրիստոսի սիրով կսիրեմ ձեզ բոլորը։ Քիչ վերջ առանցին կդեղատրեմ այսօրվա սերդողությունը, ձեր բարդականությունը գիտեք որն է։ Այժմ անցնենք մեր սերդողության գրկնություններուն, մինչև որ այդ մասը պատրաստ լինի։ Ձեզ ջան։